Առաջիկա օրերին կստորագրվի պայմանագիր, որով Երևան կբերվեն նոր աղբամաններ։ Մինչև հուլիսի 18-ը մայրաքաղաքը կունենա 1200 նոր աղբաման, ավականու իմ քայլը խմբակցության անդամի ինչ եղան 6000 նոր աղբամանների հարցի պատասխաններ։ Սողոմոն Բալյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակի տեղադրման մասին հարցի զեկույցի ժամանակ ավականու Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Միքայել Մանրիկյանը հետաքրքրվեց. Արդյոք բնակիչների, տվյալ շենքի բնակիչների կարծիքը հաշվի առել եք, թե ոչ։ Այս տեմպերով որ շարունակենք, շուտով Երևան քաղաքի բոլոր բնակելի շենքերը կդառնան հուշահամալիրներ։ Շատ կարևոր հարցեք բարձացնում եւ լավ կլինի, որ այս մեր նախաձեռնած հուլիս-օգոստոս ամիսների քննարկումներին անպայման մասնակցենք եւ բոլորով գանք մի որևէ նոր լուծման այս հարցի։ Շնորհակալություն, պարոն Մանրիկյան։ Բոլոր իմ գործընկերներին նաեւ կոչ կանեմ, որ մոտակա 2-3 ամիսների ընթացքում մենք բոլորս համատեղ նաեւ այս հարցի շուրջ ունենանք այսպես ասած կոնսենսուսային տարբերակ, որպեսզի հետագայում չբախվենք նման խնդիրներին եւ անպայման հաշվի առնենք տվյալ շենքի բնակիչների կամ մեր համակարգացիների կարծիքը։ Նիստի հարցեր սպառելուց հետո ավագանու անդամները հարցեր ուղեցին քաղաքապետարանի պաշտոնյաներին։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Հրիպսիմի Առաքելյանը նշեց, որ բնապահպանական հարցերով լսումների ժամանակ բարձրացվել են քաղաքին վերաբերող բավական լուրջ հարցեր։ Ցավոք պետք է արձանագրեմ, որ իմ քայլը խմբակցությունից որևէ ավագանու անդամ չներկայացավ, չմասնակցեց այդ լսումներին, սակայն այդ լսումների ընթացքում շատ հարցեր քննարկվեցին։ Պարոն Մեսյան, ուրեմն ինչ խնդիր էին առաջարկում, ինչ հարցադրում էին բարձրացնում բնապահպանները։ Նախկինում գործել է բնապահպանության քաղաքաշինության հանձնաժողովը քաղաքապետինքից, սակայն հիմա արդեն այդ հանձնաժողովը կիսվել է, բնապահպանությունը առանձին միայն քաղաքաշինության մասով պարոն Մեսյանը կոմպետենտ է այս մասով, սակայն քաղաքաշինության հանձնաժողովի անդամների թվում չկան բնապահպաններ, որը իրենց համար շատ խնդրահարույց է, եւ իրենց պատասխանել են, որ սա քաղաքաշինական խնդիրներին է բացառապես վերաբերում եւ բնապահպանները այստեղ անելիք չունեն։ Պարոն Մեսյան, կուզենամ իմանալ, ինչ գործընթացում է սա, արդյոք մտադիր չեք գոնե մեկ բնապահպան, մեկ մասնագետ ներգրավել այս հանձնաժողովում, որպիսի այդ խնդիրներին բախվելու դեպքում դուք ունենաք նաեւ բնապահպանական մասնագիտական եզրակացություն։ Շնորհակալություն։ Դա բացառված է, ես չգիտեմ այդ տեղեկությունը ձեզ ով ասել։ Ուրեմն թեման հետեւյալն է. Բացի քաղաքաշինական խորհրդի անդամներից մենք ունենալու ենք մշտական խորհրդատուներ, որոնք քաղաքաշինության անձնաժողովի անդամներ չեն, նրանք ճարտարապետներ չեն։ Իրանք կհրավիրվեն, կմասնակցեն գրեթե բոլոր նախագծային ծրագրերին, այն ծրագրերը, որոնք չեն առնչվում բնապահպանության, բնականաբար իմաստ չունեն, եթե ուզենան կարող են ներկա լինել։ Հրիպսիմի Առաքելյանն ի պատասխան նշեց, որ խնդիրը բարձրացել է բնապահպան Կարինե Դանիելյանը։ Ի պատասխան Արթուր Մեսյանն ասաց, որ հանդիպել է բնապահպանի հետ եւ տպավորություն է ստացել, որ բոլոր հարցերը պարզաբանվել են։ ԲՀԿ խմբակցության անդամ Լյուդմիլա Սարգսյանի հարցը վերաբերում էր նախկինում սեփականաշնորված մանկապարտեզներին։ Ունենք մենք լծակներ կամ հնարավորություն, որտիսի կարողանանք մտածել, թե ինչ ուղղությամբ աշխատանք տարվի, ինչ իրավական հարթության մեջ կարելի է աշխատանք տանել, որպիսի համայնքապատկան այդ շենքերը վերադարձվեն քաղաքին։ Աշխատանք տարվում է, ես կխնդրեի մեր բոլոր ավագաններին, որոնց տիրապետության ուշադրության կենտրոնում հայտնվում են նման տարածքներ, ակտիվ համագործակցեն մեզ հետ, օգնեն, ներսուկ լինեն, որպիսի մենք կարողանանք այն տարածքների մասով, որոնցում կան իրավական հիմքեր, մենք կարողանանք այդ տարածքները նույնպես վերադարձնել համայնքին։ Հարց բարձրացվեց նաև կանգառների բարեկարգման եւ վերակառուցման հետ կապված։ Լյուդմիլա Սարգսյանի հարցապնդման ի պատասխան քաղաքապետ Հայկ Մարությանը վստահեցրեց, որ քաղաքային տրանսպորտի հարցի հետ զուգահեռ լուծումներ են ստանալու նաև կանգառների խնդիրները։ Վարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարը հետաքրքրվեց Սուրբ Աստվածամայր ծննդատան ճակատագրով։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի աշխատակիցները, մասնավորապես ծննդատան, շատ մտահոգված են, կարծես խոսակցություններ է պատտվում պարոն Դալակյանի կողմից հնչեցված այսպես տեսակետ, որ հնարավոր է ծննդատունը գնա կրճատման կամ ծննդատունը փակվի։ Ես հարցի շուրջը կուզենայի պարզաբանում ստանալ։ Շնորհակալություն։ Ուզում եմ ձեզ հավաստիացնեմ, որ որևիցե ծննդատան փակման կամ կրճատման հետ կապված որևիցե խոսակցություն այս պահին չկա։ Պարոն Սարգսյան, տարակուսանք ունեմ հետևյալի հետ կապված. Վնասով աշխատած է հիմնարկությունների հետ կապված, մասնավորապես
նորք մարաշ բժշկական կենտրոնի մասնա խոսքը գնում, իսկ մա դահլիճում նստածներից ոչ մեկի համար գաղտնիք չէ, թե ինչ ֆինանսական մուտքեր կարող են լինել նորք մարաշ բժշկական կենտրոնում, թե ինչ արժեքի է հասնում նորք մարաշ բժշկական կենտրոնում բժշկական սպասարկումը, և շատ ցավալի է, որ նորք մարաշ բժշկական կենտրոնը տվյալ հաշվետվությունում ներկայացված է որպես վնասող աշխատող կազմակերպություն, արդյոք աուդիտորական աշխատանքներ կատարվել են, և եթե չեն կատարվել, ես որպես ավականո անդամ պահանջում եմ, որ մեր Երևան քաղաքի ենթակայության տակ գտնվող բոլոր բուժ հաստատություններում անցկացվեն աուդիտորական խորհրդային ուսումնասիրություններ։ Որակյալ և, այսպես ասած, բարձրակարգ աուդիտի անցկացումը վստահեցնում եմ բավական թանկ հաճույք է։ 2018 թվականը շարունակական վնասաբերության տարի է եղել ընկերության համար, ընկերության ընդհանուր կուտակված վնասը շատ ավելին է, քան 321 միլիոնը, սա ընդամենը 2018 թվականի վնասն է։ Թույլ տվեք չհամաձայնվել ձեր արտահայտած մտքի հետ, և ես էլի կպնդեմ կոնկրետ թվերի հետ կապված ավելի խորքային ուսումնասիրություններ անենք, և տեսնենք ինչի հետևանքով է այդ, որտեղ ա եղել կոռուպցիոն ռիսկեր նախկինում կապված ձեռքբերումների հետ, որովհետև ինքը բավականին լուրջ պոտենցիալով հիմնարկա և բավականին լուրջ հետամուտներ կարա ապահովի քաղաքային բյուջե։ ԲՀԿ խմբակցության քարտուղար Հռիփսիմե Արաքելյանն ուշադրություն հրավիրեց հարցին, որ դեռևս հոկտեմբերից ահազանգում է Լեո 35 տան շուրջ ստեղծված իրավիճակի մասին։ Պարոն քաղաքապետ, նախորդ հարցադրումներից ի պատասխան դուք մեկ անգամ ասացիք, այդպես սրտաճմլիկ բաներ եք ասում, այստեղ մեր քաղաքում շատ-շատ մարդիկ ունեն բնակ ֆոնդի խնդիր եւ այլն եւ այլն, բայց ես մեկ փաստ կարող եմ յուրաքանչյուրն արձանագրել, որ վերջապես կենտրոն վարչական շրջանի ղեկավարը գտնվել է այդ վայրում, սա ամենամեծ ձեռքբերումն է կարծես թե բարձրացած հարցին հետևություն, եւ պարոն Մնացականյանը այնտեղ է եղել, ցավոք իր ֆիզիկական կառուցվածքի պատճառով չի կարողացել անգամ այդ տան շենքից ներս մտնել, որովհետեւ դա ուղղակի հնարավոր չէ։ Հարցս ուղում եմ կենտրոն վարչական շրջանի ղեկավար պարոն Մնացականյանին։ Պարոն Մնացականյան, ի՞նչ կարող եք ասել հիմա այս հարցի վերաբերյալ։ Ես մեկ տարի այս խնդրի շուրջ խոսում եմ, և մենք պարբերաբար հյուրեր ենք ընդունում այդ տանը միայն։ Մի քիչ է տարած, որովհետև հարակից ընդամենը 10-20 մետր հեռավորության վրա փակ շուկայի զրփականատերը սել է գնել բոլոր տները, ցանկությունը հայտնել, և արդեն մոտավորապես, եթե չեմ սխալվում, 2000 քառակուսի մետր գնել է, և մենք առաջարկել ենք, կարող է հերթից առաջ նաև այդ տունը գնի, որովհետև նա ինչ-որ ծրագրեր ունեն այդտեղ ինվեստիցիոն, սպասում ենք իրենց պատասխանի, դրա համար այս պահին կանգ առել մեր մանակցությունները։ ԲՀԿ-ական Արմեն Ներսիսյանը սանիթեքի հավաքակայանում տիրող իրավիճակին անդրադառնալուց առաջ պատվոգին հանձնեց շինարարության և բարեկարգման վարչության պետ Գրիգոր Հարությունյանին։ Երեկ ես պատահական այցելել էի Շիրակի 3 հասցե, որտեղ գտնվում է սանիտեք ընկերությունը, որտեղ իր մեքենաներն են, որտեղ իրենց գրասենյակն է։ Այստեղ բնակիչները, պարոն քաղաքապետ, ասեմ ձեզ, որ սարսափելի իրավիճակում են ապրում, գարշահոտության պատճառով բնակիչները ընդհանրապես չեն կարողանում պատուհան բացել, խեղճերը չգիտեն ոնց անեն, որ այս հարցը լուծվի, և խնդրել են նաև ինձ, ես էլ խնդրում եմ նաև իմ գործընկերներին։ Արեք մի հատ այս հարցին լուծում տանք, պարոն քաղաքապետ, որ այդ սանիտեք ընկերությունը ընդհանրապես Շինգավիթ վարչական տարածքից հեռանա։ Կարծում եմ սայն դեպքն է, պարոն Ներսյան, որ այս ընկերությունը տապալում է ամեն ինչ, ոչ միայն աղբանությունը, այլ նաև իր տարածքը մաքուր պահելը, մի խոսքով ամեն ինչ։ Արմեն Ներսիսյանն անդրադարձավ նաև գետարի խնդիրներին, նշելով, որ անիմաստ է գումարներ ծախսել գետի հունը մաքրելու համար, եթե ամեն ինչ չսկսվի հենց ակունքներից։ Հավագանու անդամն առաջարկեց գումար չտրամադրել դրանք մաքրելու համար, այլ դիմել գետերի ակունքների մոտ գտնվող համայնքատերերին, ստիպելով նրանց մաքուր պահել դրանք։ Խնդրում ենք ձեզ, սիրելի երևանցիներ ջան, մի կեղտոտեք, ամոթ է, այդտեղ նախկինում մարդիկ լողացել են, այդտեղ ձուկ են բռնել, հավատացնում եմ ձեզ, խնդրում եմ, որ էլ այս ու հետև աղբ չթափեք, որովհետև ափսոս է մեր գետերը, որ մեր Երևանի մեջով գնում է, բայց սարսափելի գարշահոտ է գալիս, շնորհակալություն կներեք ինձ։ Երևանի ավագանին այսօր անցկացրեց երկրորդ նստաշրջանի վերջին նիստը, հաջորդ նիստը կկայանա սեպտեմբերի 11-ին։
Հայկ Հովանիսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։